Tireli harazatner, pari luis ser polorin. Հուսով ամենքը տալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Ավակ չորեքշաբթի է։ Եվ իր մեջ ունի խորուրդը նենքափար հութայի մատնության, որ դժբախտաբար համացայնեցավ հրյա ղեկավարներուն հետ, ավակ քահանաներուն, փարիսեցներուն հետ, որ Հիսուսը իրենց ցերկը մատնե եւ անոնքալ ըսպաննեն Հիսուսը։ Հրյա ղեկավարները հոգնած էին Հիսուսեն։ Անոնք նախանցով եւ ադելությամբ լեցված էին։ Որովհետեւ Հիսուս բազմաթիվ հրաշներ գործեր եւ մարդիկ Հիսուսի գմոդենային։ Գգարտանք Հովանու ավետարանի 11-րդ գլխու 47-րդ համարի մեջ, թե ինչպես ավակ քահանաներն ու փարիսեցները ադյանը գանչեցին, սինոդը գանչեցին, հրեական բարձրակույն ժողովը եւ ասին. Ինչ անելու ենք, քանի այս մարդը բազմաթիվ հրաշներ գործե։ Եթե զինք այսպես ցկենք, բոլորն ալ իրեն պիտի հավատան եւ հրոմեացիները պիտի քան ու գործանե մեր դաջարն ու ազգը։ Նախանցը եւ ադերությունը սիրելներ ուր հաստուցածեր հրյա գրոնավորները։ Հակառակ որ անոնք Աստուծո խոսքը գիտեին։ Անոնք շատ լավ գիտեին, թե Աստված 5 դագարանի բոլոր մարգարեներուն բերնով խոսած էր, որ իր Մեսիան պիտի գրգեր, բրգիչը պիտի գրգեր, որ պիտի քար բրգեր ժողովուրդը իր մեղքերեն։ Սակայն անոնք ոչ միայն գործան, այլ նաև հակառակ ձևով սկսան դիտել։ Հիսուսը սկսան դիտել ոչ թե իբրև բրգիչ Աստուծո կողմի գրգված, այլ սկսան Հիսուսը դիտել որպես հրյա ազգին բադուհազ, չարիկ, որով իր բաճարով գրնար ազգը եւ դաճարը գործանիլ։ Եվ այդ ժամանակ քահանայաբեդը, իրենց ղեկավարը, որուն անունը Գայապա էր, խոսք մասավ, սակայն այդ խոսքը իրականության մեջ մարգարեություն մներ առանց ինքը ուզելու։ Ինչ ասավ։ Դուք բան չեք գիտեր, ասավ ժողովին Գայապան։ Չեք խորիր, թե մեզի համար ավելի լավ է, որ մեկ հոգի մեռնի ժողովրդին համար, քան թե ամբողջ ազգը գործվի։ Եվ ավետարանիչը Հովանես ավետարանիչ ինքը բացատրել է, այս խոսքերը անիգա ինքն իր մեջ ասավ, այլ այդ դարի քահանայաբեդը լալուն մարգարեացավ, թե Հիսուս պիտի մեռներ իր ժողովրդին համար։ Գայապան սիրելներ չարության բսավան շուրջ, ասավ, որ ավելի լավ է, որ մեկ հոգին ժողովրդին համար մեռնի, բայց այդ խոսքը մարգարեություն էր, որովհետև իսկապես Հիսուս բոլոր մարդոց համար պիտի մեռներ, բոլոր մարդոց մեղքերու համար պիտի խաչվեր։ Եվ ասիկա մարգարեություն է, եւ ոչ միայն հրյա ժողովրդին համար, այլ որբեսի Աստուծո ծրված որդիներն ալ իմի հավաքե։ Եվ ավասիկ սիրելներ, գգարտանք Մատթեոսի 26-րդ գլխու մեջ եւ Մարգոսի 14-րդ գլխու մեջ եւ նաեւ Հովանու ավետարանի 12-րդ գլխու մեջ, թե ինչպես Հիսուսի խաչելու տենեն քանի օրեր առաջ, երբ Հիսուս հավաքված էր իր աշակերտներով Սիմոն Փորոդի դան մեջ, հրավիրված էր, ասեմ որ երկրավոր կյանքի ընթացքին Հիսուս 3 ցևով մարդոց զուները գերտար, գամ նույնպես այսօր սիրելը, գամ հրավիրվելով, ինչպես ավասիկ Սիմոն Փորոդը հրավիրեց, գամ ինքնագամ ինք առաջարկելով ուզելով, ինչպես գարջասակ Զաքիոսին ասավ, այսօր կդունդ պիտի կամ, եւ գամ աղքատիպես, ինչպես հայտության կրկի 3-րդ գլխու 20-րդ համարի մեջ ասավ Հիսուս, ես դրան դիմաց կանգնածեմ եւ թուրը կտակեմ, ով որ փանա ներս կմտնի։ Եվ ավասիկ սիրելներ, Սիմոն Փորոդը զինք հրավիրեց իր դուրը։ Այստեղ գուզեմ ցեզի բացատրել, որ դեպի Սուրբ Գիրքը գարտակ, պիտի սիրելներ դեսնեք, որ
Հիսուսի երկրավոր կյանքի ընթացքին երկու դարբեր արիտներով, երկուքն էլ Սիմոն անունով մարդոց դան մեջ, Հիսուսի գլուխը եւ ոտքերը օծվեցան։ Առաջինը Գապարնայումի մեջ էր, երբ Սիմոն Փարիսեցիի դան մեջ բորնիկ գին մը եկավ եւ որբես աբաշխարություն, որբես զղջում Հիսուսի գլուխը օծեց, ոտքերը լվաց իր արցունքներով եւ յուղով օծեց։ Անոր մասին գրնա գտնել միայն Ղուգասու ավետարանի 7-րդ գլխու 36-ն 50 համարներու մեջ։ Մինչդեռ այս պատմությունը, որ հիմա ցեզի պիտի ասեմ, անիկա դեղի ունեցավ Քրիստոսի խաչելուտներին քանի օրեր առաջ Փետանիո մեջ, Փետանիայի մեջ, եւ անոր անիկա գադարվեցավ ոչ թե Բորնի գնոջ գողմե, այլ Ղազարոսի քրոջ Մարիամի գողմե։ Գիտեք որ Հիսուս Ղազարոսը 4 օրվա մեռած Ղազարոսը գյանքի գոչեց, անոր հարություն տվավ։ Եվ որբես երախտագիտություն մարդան ճաշկերույթ ըրավ, կամ ինչպես կգարտանք ավիդարանիչներում մոտ, Սիմոն Փորոդը իր դան մեջ ճաշկերույթ ըրավ Փետանիո մեջ, եւ այնտեղ մարդան գսպասարգեր։ Հանգարց ճաշի ընթացքին Մարիամը, Ղազարոսի փոքր քույրը, փերավ թանգակին եւ սուղնոց նարդոսի յուղմը, որ ավելի քան 300 տահեգան, 300 ոսկի գարժեր։ Երևակայեցեք, սիրելիներ, 2000 տարիներ առաջ օրագանը մարդուն 1 տահեգան էր, 1 ոսկի էր։ Ուրեմն 300 տահեգան նշանակե մոտավորապես 1 դարվան, ինչ մը բագաս, աշխատավարձ։ Այդքան քինի սուղնոց յուղ առած էր Մարիամը, եւ ընթրիքի ժամանակ եկավ եւ այդ յուղը Քրիստոսի գլխուն վրա տապեց, եւ իր մազերովը, փարթամ երկար մազերովը Հիսուսի ոտքերուն վրա սրբեց։ Ասիգա սիրելիներ, Մարիամի գոմե երախտագիտության եւ շնորհակալության ակտ էր, առարկ էր։ Մույս բորնի գնոջը աբաշխարության համար էր, իսկ Մարիամի այս կատարածը շնորհակալության համար էր։ Եվ այդ ժամանակ գգարտանք Հովանու ավետարանի 12-րդ գլխուն մեջ, Հութան Իսկարիոդացին, որ Հիսուսը պիտի մատներ, ասավ. Ինչու այդ յուղը 300 արծաթ տահեգանի չձախվեր եւ աղքատներուն չդրվեր։ Եթե սիրելներ, դեղյակ չլայինք Հութայի առարկեն, որ հիմա մենք գիտենք, բայց երևակայեցեք այդ ժամանակ, որ նստած լայինք նույն այդ դան մեջ ընթրիքի, եւ դեսնեինք, որ Մարիամ այդ սուղնոց յուղը Հիսուսի վրա տապեց եւ ոտքերը սրբեց, Հութայի այս խոսքը լսելով մենք էլ պիտի գլուխնի շարժեինք, ասեինք, ճիշտ է ասած Հութային։ Ինչու՞ համար 300 ոսկի չձախվեր ադիգա եւ աղքատներուն չպաշտվեր։ Մեղք։ Բարաբի կնաց, հումբեդս վատնվեցավ։ Սակայն սիրելներ, Հութային միտքը փարիչ էր։ Այսօր ավակ չորեքշաբթի օր Հութան նենքապար պիտի երթար համացայներ հրյա ղեկավարներուն հետ Հիսուսը ձախել 30 արծաթ տահեգանի։ 30 արծաթ անցյալին սիրելիներ, ըստրուկ մը քնելու, քերի մը քնելու քիններ։ Եթե մեկը պիտի երթար շուգայեն, ըստրուկներու շուգայեն, քերի քներ, 30 արծաթ կվճարեր։ Ինչպես որ անցյալին Հովսեփի եղբայրները զինք վաճարեցին 30 արծաթի, եւ Հովսեփ Եգիպտոս քերի դարվեցավ, ահա ասիկ Հութան սիրելիներ, ինքը քիչ մը վերջ պիտի երթար եւ մատներ Հիսուսը, համացայներ, որ 30 արծաթ առներ հրյա ղեկավարներեն, ու Հիսուսը անոնց ցեր կմատներ։ Նայեցեք, երկու հագատություն, Մարիամ,
որ 300 տահեգան գծախսեր անուշապույր յուղ գկներ սուղնոց Հիսուսի արժանի գտեսներ իսկ հութան իր դերը 30 արծաթի գծախեր այսօրվան գյանքի թշպախտ երևույթն է որ մարդիկ կան սիրելիներ որոնք ամեն հոգի իբրին գկործեն գնեն որբեսի դերը պարավորվի որբեսի դիրոջ դունը եկեղեցին բայձարազարդվի իսկ ուրիշներ կան որոնք եկեղեցին մեջ են գգողոպտեն որոնք մարդոց գյանքը գգողոպտեն որոնք հավատացյալ գծեվանան սակայն իրականության մեջ նենք մարդիկ են թավաճան են մեկը հութա է մյուսը մարիամ է այսինքն մեկը երախտագետ սիրտ ունի Հիսուսի նկատմամբ մեկը աբերախտ հակառակ որ երկու կնալ Հիսուսի հետ էին հութան Հիսուսի բոլոր հրաշներուն ներկա եղած էր Հիսուսի խնամքը վայելած էր 3 տարի Հիսուսի հացը գերած էր անորը ցեղան նստած էր եւ սակայն թավաճանեց տիրոջ Հովանես ավետարանի ինք այս մասին գսե Ասիգա հութան ըսավ ոչ թե անոր համար որ գմտա հոգվեր աղկաբներով այլ որովհետև քող էր Կանցաբահն էր հութան իր խումբին եւ ամեն անգամ որ մարդիկ նվիրատվություն գնային Հիսուսի խումբին այդ տրամեն հութան գքողնար եւ հիմա գմտածեր եթե այս յուղը 300 տահեգանի ձախեր Ինքը որքան այդ 300-ն կոմիսիոն պիտի հաներ։ Իրեն համար շահ պիտի հաներ։ Այդուր համար աղկատները բադրվակ բերավ։ Այսօր այս շատ մարդիկ սիրելներ աղկատները բադրվակ բերելով տրամահավակներ գնեն։ Սակայն իրականության մեջ անիկա բադրվակ է, ծածկոց է, անոր յետին որքան նենքություններ կան։ Այսօր աշխարհի մեջ սիրելիներ Փարի նպատակիմը համար չար դիտավորությամբ մարդիկ շատ վատ արարքներ գնեն հուտայի նման Աստված գիտե մարդու սրդի մեջինը Եվ ավասիկ այստեղ գպացահայտվի հուտայի հոգին որ իր մտահոգությունը աղկատները չէին այլ իր կողնալն էր Գսե ավիդարանիչը իր քով գտնվեր քանցանակը Եվ ինչ որ հոնգը գծկվեր, անգեգոք տվեր։ Ժողովրդական առած մգա գսե, որ պետագին, մեղույին պետագին հետ խաղցողը, անոր մեղրեն ինքալ գլզե։ Շատ մարդիկ կան սիրելներ, եվ ասիգա փոլորի ստերություններն է, որ պետք է արտնանք, որ ինչ որ աստուծո է, աստուծո է։ Պետք չէ աստուծո դրվածեն մարդիկ գողոպտեն, բեկ չէ աստուծո բադիվը հապշտակեն։ Եվ հութան այդ սխալի մեջ ինգավ։ Եվ Հիսուս հութային ասավ, ազատ ցկեզինք։ Մի խանգարիր այդ կրոջ։ Որովհետև թաղումիս օրը ըլալիքն է, որ հիմա գնե։ Թաղմանս նշանն է, պատրաստությունն է։ Անցյալին Թաղելը առաջ մարդոց մարմինը գոծեին յուղով։ Հիմա Հիսուս կսե, ինչ որ Մարիամը ըրավ ինձի, թաղմանս պատրաստությունն է, նշանն է, որովհետև Հիսուսը ասաց էր նույն օրը, որ իր աշակերտներուն, որ ահա երկու օր են զադիգը պիտի գա, և մարդու որդին պիտի խաչվի։ Եվ շարունակե Հիսուս, աղկատները ամենա դեն ձեզի հետ ունիք, բայց ձիս միշտ ձեզի հետ չունիք։ Մարդիկ, որ գսեն աղկատներուն պետք է օգնենք, աղկատներուն անպայման, այդիկա անպայման պետք է ենել, բայց Հիսուս կսե, մարդու որդին երկրավոր կյանքին մեջ շատ պիտի չմնար։ Հիմա ինչ որ Մարիամը ըրավ, անիկա օրհնություն է, անիկա երախտագիտության նշան էր, բայց աղկատները միշտ ունիք եւ միշտ աղկատներուն օգտակար պետք է լինակ։ Եվ Հիսուս շարունակեց գկարտանք Մատթեոսի ավետարանին մեջը 26-րդ գլխու 12 եւ 13 համարներու մեջ
Իմ մարմնիս վրա այդ յուղը տապեց, իմ թաղումիս որպես նշան։ Լավ գիտեք, թե աշխարի վրա ուր որալ ավիդարանը կարոզվի, մարդիկ իր ըրածին մասին պիտի խոսին եւ հիշենզինք։ Ուր որալ կարոզվի, աշխարի 4 կողմերը սիրելներ, որ ուր Քրիստոսի ավիդարանը կարոզվի, այս բացմունքը կբացմվի։ Երախտագիտության բացմունքը, շնորհակալության բացմունքը, որովհետև մենք ավասիկ այս ավակ չորեքշաբթի օրը կտեսնենք երկու հաղթություններ, մարդկային երկու վերաբերմունքներ Աստուծո եւ Սուրբ Գործի նկատմամբ. երախտագետ սիրտ, աբերախտ հոգի։ Ահա որ բան է սիրելներ աբերախտությունը։ Աբերախտ կնշանակե անշնորհակալ, ոչ շնորհակալ հոգի։ Մարդիկ կան, որ ինչաբալ ընես, աբերախտ կմնան։ Եվ հուտան աբերախտ մնաց։ Եվ աբերախտ մնաց ոչ թե բարձ մարդու նկատմամբ, այլ Աստուծո որդի նկատմամբ, որ իր գյանքը տվավ, որ եկավ եւ ընդրեց ինձ իր արակյալներու խումբի մեջ արավ, եւ սակայն աբերախտ եղավ հուտան։ Եվ այդ աբերախտության վերջը ինչ եղավ? Գորուստ։ Գորուստ։ Հուտան գործվեցավ, ինքզին կախեց եւ գործանեցավ։ Եկեք սիրելի առազատներ, ավակ շորեք շաբթվան այս խորհրդին մեջ մենք մեզ տնենք Մարիամի դեղ, մենք մեզ երևակայենք, որ մենք Մարիամն ենք եւ Հիսուսի կբերենք մեր անուշապույր բոլոր աշխատանքները։ Ինք արժանի ամեն փառապանանքի, դերն է արժանին ամեն երկրպագության եւ շնորհակալության երախտագիտության։ Երբ Սուրբ Մարիամի նման մենք շնորհակալություն կհայտնենք Տիրոջ, դերը պիտի կովե մեր առարկա։ Իսկ հուտան աբերախտության խորհրդանիշ է։ Երբեք աբերախտ չլանք Աստծո նկատմամբ։ Նայեցեք սիրելիներ, Աստված ամեն ինչ գուտա մեզի, ամեն օր իր շնորհքին մեջ կբայե, ամեն օր արատ երբով գուտա։ Սակայն հաջախ մարդիկ աբերախտ երբով Աստուծո թեմ գելեն, երբ օրնակ նեղությանս ու դժվարությանս մեջ կլան, ամիջապես գմորնան Աստուծո հազարաբադիկ նվածները եւ գսեն. Ուր է Աստված? Ինչու Աստված չկատարեր? Ինչու Աստված աղոթքիս չպատասխաներ? Չէ որ Աստված նույնիսկ չաղոթած Ադենդ քեզ օրտած է, չէ որ Աստված քեզ գյանք տված է, սրբություն տված է։ Հետևաբար սիրելի առազատներ, եկեք Տեր Հիսուս Քրիստոսի դիմաց խոնարհինք Մարիամի նման, մենք աբաշխարության արցունք տապենք եւ երախտագիտություն հայտնենք Տիրոջ, որովհետեւ դերը երախտագետ հոգին գմեծարե, խոնարհները կբարձրացնե։ Մեզ մեհրացնենք աբերախտությունը, աբերախտություն Աստծո նկատմամբ, աբերախտություն մարդոց նկատմամբ, աբերախտություն մեզի մարդոց կատարած բարեսրդության, բարեգործության համար, եւ նաեւ աբերախտություն այն մարդոց նկատմամբ, որոնք հավատքով ու հոգիով մեզ կզորացնեն, որպեսզի միշտ Աստուծո ճամփաներու մեջ կանենք։ Ըլանք իրարու հետ սիրով, ըլանք անթավաճան իրարու հանդեպ, եւ նաեւ անթավաճան սեր ունենանք, չլավոր հուտայի պես իրար համբուրելով թավաճանենք, ինչպես հուտան դերը մատնեց համբուրելով, այլ ըլանք մաքուր մեր առարկներու մեջ եւ մեր ջանքով, մեր խորհուրդներով, մեր խոսքերով փառք բերենք Տիրոջ։ Թող ծեր բոլոր աղոթները անուշապույր խունգի նման Քրիստոսի դիմաց բարձրանան, եւ դերը, ինչպես Մարիամի առարկը ընդունեց, ընդունի նաեւ ծեր աղոթները, ծեր փարի առարկները, եւ ցեզ հավիտենական ջանքին արժանի դարձնե։ Աստված ցեզ արադաբես թողորտնե օրտնյալ ավակ չորեքշաբթի ծեր բոլորին։